ամբարձապես ստեղծված իրավիճակը մինչև տարեվերջ արդյոք այդ պարագային հնարավոր է համարում խաղաղության պայմանագրի ստորագրումը 3 ամսից մի փոքր ավելին է մնացել մինչև տարեվերջ։ Ես պետք է միշտ հնարավոր դա համարեմ, որովհետև ես տանձնել եմ քաղաքական հանձնառություն ստորագրել նման պայմանագիր, եւ ինչքան ուշանում է պայմանագիրը, այնքան վատ է կոնկրետ մեր ստանձնած քաղաքական հանձնառության իմաստը։ Ես չեմ ուզում գնահատել, դուք ասցիք իրատեսականի համարում, թե հնարավոր համարում եք այս իրավիճակում։ Հնարավոր համարում եմ, որովհետև հույս ունեմ, որ այս իրավիճակը կփոխվի Հայաստանում։ Որ մենք աշխատում ենք այդ իրավիճակի փոփոխության վրա, աշխատում ենք Լաչինի միջանցքի բացման վրա, աշխատում ենք Լեռնային Ղարաբաղի հումանիտար ճգնաժամի հաղթահարման վրա, Բաքու Ստեփանակերտ երկխոսության վրա։ Այո, ես հնարավոր համարում եմ, կամ իմ աշխատանքն է դա հնարավոր դարձնելը, ամեն ինչ անել դա հնարավոր դարձնելու համար, եւ ելնել այն իրողությունից, որ դա հնարավոր է, եւ մենք պետք է դա